Շատ մարդիկ ռինոպլաստիկայի մասին մտածելիս առաջին հերթին սկսում են փնտրել, թե ինչպիսի քիթ են ուզում ունենալ։ Պահպանում են լուսանկարներ, համեմատում տարբեր արդյունքներ, պատկերացնում իրենց նոր արտաքինը։ Գեղեցիկ քթի մասին երազել նորմալ է, մինչդեռ պետք է սկսել բոլորովին այլ բանից, ոչ թե փնտրել իրենց ապագա քթի ձևը, այլ սկսել բժշկի խորհրդատվությունից և գրագետ պլանավորումից։ Ինչու՞։ Որովհետև նույն քիթը չի կարող գեղեցիկ և ներդաշնակ լինել բոլորի դեմքին։ Այն, ինչը հիանալի տեսք ունի մեկ մարդու դեմքին, կարող է բոլորովին չհամապատասխանել մյուսին։ Ռինոպլաստիկան միայն քթի ձևը փոխելը չէ։ Մենք գնահատում ենք դեմքի համամասնությունները, մաշկի առանձնահատկությունները, քթի կառուցվածքը, շնչառական ֆունկցիան և միայն դրանից հետո քննարկում հնարավոր արդյունքը։ Հետաքրքիր է, դուք ինչ եք կարծում։ Եթե երբևիցե մտածել եք ռինոպլաստիկայի մասին, ավելի կարևոր ունենալ քթի կոնկրետ ցանկալի ձև, թե վստահել բժշկի մասնագիտական մոտեցմանը։ Գրեք ձեր կարծիքը մեկնաբանություններում։